Պարոն նախագահ երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ մադրիդյան սկզբունքներով ըստ էության Արցախը ճանաչվել է Ադրբեջանի մասին, ինչ կասեք այս մասով։ Գիտեք, ես ամեն անգամ Հայաստանի կառավարիչի կողմից հնչեցրած հերիուրանքների մասին մտածելուց ուզում եմ ինքս համար հասկանալ, թե կոնկրետ այդ պարագայում այդ մարդը ինչի հետ ավելի շատ խնդիր ունի, բարոյականության հաստատուղթ կարդալու և ընկալելու ունակության, թե հիշողության հետ, որտեղ երբ ուզում հիշողությունը կորցնում է, երբ ուզում խախտում է բոլոր նորմերը, ինչ ուզում անում է, երբ ուզում է ուրեմն պատերազմը խաղաղություն է համարում, երբ ուզում է պարտությունը հաղթանակ է համարում, ինչ կարող են դրա մասին ասել, բայց բոլորը դել տեղյակ է, չէ, որ միջև 18 թվականը բանակցող 5 կողմերից 5-ն էլ համարում են, համարում էին, որ Մադրիդյան սկզբունքները լուծում է Լեռնային Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի հարցը։ 5 կողմերը թվարկում են, որպեսզի բոլորը հիշեն, Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստանի Դաշնություն, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա։ 18 թվականից հետո այս 5-ից 4-ն են հայտարարում, որ Մադրիդյան սկզբունքները լուծում էին Լեռնային Ղարաբաղի խնդիրը, Ադրբեջան, Ռուսաստանի Դաշնություն, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ։ Միայն Հայաստանի կառավարիչն է ասում, որ այդ փաստաթուղթը ուրեմն Լեռնային Ղարաբաղի հանձնելու մասին է։ Դե ամոթ է էլի վերջապես, թող գնան մեր երկրի անվտանգությունն ապահովի։ Թող միայն հիշեն, թե ջախջախից պարտությունից հետո բուն Հայաստանի տարածքից ինչքան են կորցրել։ Եթե չհիշեն, ես հիմա ասեմ, թող մտածեն, 100 անգամ ավելին, քան ապրելյան քառորդյա պատերազմի ժամանակ մենք կորցրել ենք անվտանգության գոտուց, 4 անգամ ավելի շատ կորուստ ենք ունեցել, զոհեր ենք ունեցել, քան ապրելյա քառորդյա պատերազմի ժամանակ։ Բա այդպես են խաղաղության գնում, այդ է խաղաղությունը։ Նախ նաև մասամբ պատասխան են ձեր հարցին։